Բարի լույս սիրելիներս, տեսնենք ինչ է առաքյալը մեզ զգուշացնում, որպեսզի հասնենք մեր հոգու փրկությանը։ Ուրեմն դեն գցելով ամեն չարություն, ամեն նենգություն, կեղծավորություններ, նախանձ եւ ամեն չարախոսություն, որպես նորածին երեխաներ միշտ փափագող եղեք բանական եւ անխարդախ կաթին, որպեսզի նրա միջոցով աճեք փրկության համար, քանի որ արդեն ճաշակել եք, որ քաղցր է Տերը։ Ցավոք սրտի բոլոր քրիստոնյաների մեջ այս թվարկված մեղքերը կան սիրելիներ, եւ եթե մենք այդ մեղքերի դեմ չպայքարենք, նրանք ավելի կամրապնդեն մեր մեջ եւ մեզ կտանեն դեպի կործանում։ Դրա համար առաքյալն ասում է՝ դեն գցեք, այսինքն շտապ ձեր վրայից հանեք այդ մեղքերը, իբրև մաքուր նորածին երեխաներ մոտեցեք Աստծո խոսքին, որպեսզի փրկվեք։ Այստեղ թվարկված 5 մեղքերը շատ կարեւոր են հասկանանք, թե ինչու կա մարդու մեջ։ Ամեն տեսակ ասում է չարություն։ Ցավոք սրտի այսօր էլ մարդիկ կան, որ իրենց ամբողջ օրվա գործը չարություն անելն է։ Ամեն ինչ անում են ուրիշներին ցավ պատճառել, եւ այդ ցավ պատճառելու մեջ իրենք հաճույք են ստանում։ Երբեմն նույնիսկ թաքնված բարեգործության մեջ կա այդ չարությունը, որին խառնված է նաեւ գաղտնի ատելությունը։ Չարությունը վտանգավոր է ոչ միայն այդ մարդու համար, որ իր փրկությունն է զոհաբերում, այլև դիմացիներին է պատճառ դառնում, որ նրանք էլ չարությամբ ապրեն։ Երկրորդ առաքյալն ասում է ամեն նենգություն։ Աշխարհի ամենավտանգավոր մարդկանցից մեկը նենք մարդն է, որովհետև այս մարդը երբեք բարին չի խորում ուրիշի համար, միշտ ուրիշին կործանելու, ցավացնելու, ուրիշին ցավ պատճառելու համար է ապրում այս աշխարհի մեջ։ Երրորդը ասում է կեղծավորություններ։ Ինչքան որ բառն է երկար, այնքան էլ մեղքն է երկար եւ մնում է մարդու մեջ հարատև, որովհետեւ կեղծավոր մարդը երբեք չի կարողանում ազատագրվել եւ ճշմարտությամբ նել Տիրոջ աչքերին եւ իր դիմացի մարդու աչքերի մեջ։ Կեղծ ժպտում է, կեղծ սիրաշահում է, կեղծ քաղցր խոսքեր ասում, բայց իրականում այդ ամեն ինչի մեջ չարություն եւ ատելություն կա։ Նախանձը սիրելիներ, ցավոք սրտի աշխարհի մեջ ամենաշատ տարածված մեղքն է, եւ նույնիսկ գիտնականներ այսօր ասում են, որ երբ որ մարդը մահանում է, նախանձը 3 վայրկյան ավել է ապրում, եւ նախանձ մարդը երբեք դիմացինի բարին չի խորում, դիմացինի համար բարիք չի ցանկանում, այլ ամեն ինչ մեն իր համար է եւ միայն ինքն է ուզում այդ ամենով ապրել։ Եվ վերջում չարախոսություններ սիրելիներ։ Ցավոք սրտի նաեւ այսօր աշխարհում ամենաշատ տարածված մեղքերից մեկն է չարախոսություն, որ նաև իր մեջ ներառում է բամբասանք, սուտը, կեղծիքը, չարախոսությունը։ Այսօր ամեն երբ որ դու չես կարողանում բարությամբ հասնել որևէ բաղձալի քո փափագին, բարձունքին, դու սկսում ես ուրիշներին վատաբանել, չարախոսել, բամբասել, ստորացնել, որպեսզի դու քո ուզած վիճակին հասնես։ Եվ երբ որ ասում այս բոլոր մեղքերը ձեր վրայից հանեք, մոտեցեք բանական եւ հանխարդախ կաթին։ Կաթը այստեղ Աստծո խոսքն է, Աստծո պատգամն է։ Մինչև որ դու այս մեղքերը չհանես քո վրայից, դու երբեք չես կարող սուրբ բիրքը հասկանալ, աղոթելով Տիրոջը ճանաչել, չես կարող մարդկանց մեջ Քրիստոսին տեսնել։ Երբ որ հանես այս բոլոր մեղքերը, ինչպես որ երեխան կաթը ճաշակելով, կաթ ուտելով է մեծանում, այնպես էլ այս մեղքերը հանելուց հետո դու կարող ես Աստծո խոսքով աճել, որովհետև տեսեք, ասում է, որովհետև մեկ անգամ արդեն ճաշակել եք եւ գիտեք թե ինչքան քաղցր է Տերը։ Երբ որ դու Տիրոջը մեկ անգամ ճաշակում ես, Տիրոջը դու քո կյանքի մեջ ընդունում ես, ներս ես թողնում, այլևս իրավունք չունես Տիրոջը բաց թողնել այս մեղքերի պատճառով։ Այս մեղքերը փակում են այն դուռը, որով Տերը գալիս է քո սրտի մոտ եւ բախում, ասում է՝ բացիր, ես ներս կգամ ու քո հետ կլինեմ։ Եվ եթե դու ուզում ես, որ Տերը քեզ հետ լինի, այդ քաղցրությունը միշտ ճաշակես, Տիրոջ ներկայությունը միշտ վայելես, ուրեմն աշխատիր այս մեղքերը հանել քո կյանքից եւ պայքարիր այս մեղքերի դեմ, որպեսզի Տերը գա, քո մեջ բնակվի եւ դու էլ հասնես հավիտենական փրկությանը։